Արդեն 30-նորից ավել է, ինչ Արցախա-ադրբեջանական հակամարտության գոտում շարունակվում է լայնածավալ պատերազմական գործողությունները։ Այս թեմայով այսօր կզրուցենք Արևմտյան Հայաստանի նախագահ Արմենակ Աբրահամյանի հետ։ Պարոն Աբրահամյան, ինչպես կգնահատեք պատերազմական այս իրավիճակում Արցախի եւ Հայաստանի ընդհանուր իրավիճակը։ Հիմա արդեն բոլորին համար հստակ է։ Հստակ է ինչ։ Երկու ծրագիր կա։ Մեկը ծրագիրը Ստալինյան կեմալիստական ծրագիրը, մյուս ծրագիրը Արևմտյան Հայաստան եւ Հայաստան պետության ծրագիրն է։ Գա Սևրի տաշնագրի 100-ամյակից առաջի վիճակը եւ գա Սևրի տաշնագրի 100-ամյակին հետո վիճակը։ Այսօրվան վիճակը ինչ է։ Ստալինյան կեմալիստական ծրագիրը գուզեն իրականացնել Արցախի եւ Հայաստանի անդրադեպության վրա, ինչպես որ իրականացնեցին Արևմտյան Հայաստանի վրա։ Այդ ծրագիրի արդյունքը Բաթումի տաշնագրինն է, որ ստորագրեցին Թիֆլիսի ուսակցական խումբը եւ կեմալիստները ունիսի 4-ը 1918։ Պարոն նախագահ, կխնդրեմ, որպեսզի ավելի մանրամասն անդրադառնանք Բաթումի պայմանագրին, որպեսզի մեր հեռուստադիտողին նույնպես ավելի պարզ լինի այս իրավիճակը։ Բաթումին պայմանագրի մեջ նշված է, որ Հայաստան անդրադառնություն մը կճանաչվի, որ ունի 10,000 քառակուսի կիլոմետր։ Ասենք թե Երևանի շրջանը, Էշմիածինի շրջանը, քիչ մոլորի եւ Սևանի գեսը։ Եվ արդեն կիմալիստական ուժերը դեպի այդ ծրագիրի վրա գերտան, այդ ծրագիրը իրականացնելու համար։ Պետք է իմանալ, որ կուսակցական խումբը անունկալ, այդ խումբն էլ ստորագրել է այդ պայմանագիրը։ Հիմա պատերազմը հստակ է եւ ինչ կտեսնանք, ամբողջ հայությունը ոտքի կանգնած է, որովհետև ամբողջ հայությունը կասկնա, որ Արցախը գործվելով գտնանք գործվել Զանգեզուրը եւ ասենք թե գտարնանք այդ բզդիկ տերիտորիան, որ այդ բզդիկ տերիտորիանը որ պիտի կոչվի իբր Հայաստանը։ Այդ համար ինչ կսենք մենք, կսենք պայքարենք այսօր եւ անշուշտ պատերազմին մեջ պայքարենք մեր իրավունքները պաշտպանելու եւ պայքարենք դիվանագիտականորեն եւ քաղաքականորեն նույն իրավունքները պաշտպանելու։ Այդ իրավունքները ինչ են։ Ուղղակի Սևրի տաշնակրի հետ կապված իրավունքներն են, որ արդեն աշխարհը ընդուներ է։ Բայց ինչպես որ կտեսնակ, ինչ կկատարվի։ Այդ ծրագիրը ինչ է։ Բաժնվել 1920-ի ճանաչված Հայաստանը տարբեր մասերով եւ ասենք թե իբր թե ամեն մասը ինքը ունենա իր առանձին կարգավիճակը։ Օրինակ Նախիջևանի կարգավիճակը, որ իբր թե ավտոնոմ անդրադեպության դարձել է։ Ինչ կուզեմ ասեմ, որ անշուշտ բոլորս գիտենք, որ Նախիջևանը գտնվի 1920-ի ճանաչված Հայաստան մեջ։ Արցախն այդ նույնպես, Արցախը գտնվի 1920-ի ճանաչված Հայաստան մեջ։ Բայց այդպես գուղենք մեր իրավունքները, որ Արցախը իբրե առանձին արդեն մաս մնե, եւ այդ առանձին մասը դեպի անկախություն է դա։ Այդ դեպի անկախությունը ինչ կնշանակի, կնշանակի աստադել Ստալինյան եւ կեմալիստական ծրագիրը։ Եվ անշուշտ Արցախը ունի իր իշխանություն։ Մենք գտնանք աստադել, որ դեֆակտո Արցախը ունի իր համակարգը։ Այստեղ խնդիր չի կա։ Եվ նկարնանք նալ
նույնպես աստադել, որ Արցախի ժողովուրդը ինքնավորոշման իրավունքն է, ադիրավունքն ունի եւ գոգթվի։ Ադալ քնդի աստիճ չէ։ Բայց անոնք որ ամիջապես այսօր դեպի Արցախի անկախության գերտան, անոնք ինչի մասին կխոսին։ Արցախը ինչպես պիտի անկախանա, ինչ տարածքով պիտի անկախանա եւ որ պետությունները այսօր պատրաստ են ճանաչել իսկապես պետություներու մասին խոսին, ոչ նահանգներու, քաղաքներու, մենք նույն խնդիր ունեցանք ցեղասպանության ճանաչման հետ, որ եթե պետությունները չեն ճանաչեն հայերու դեմ կատարված ցեղասպանություն, որ քաղաք մը ճանաչի, թաղամաս մը ճանաչի, դուն մը ճանաչի, անհասկանալի քաղաքականությունն է մանավանդ ադբես անցակորդության։ Այդոր համար Արցախը, Արցախի անկախության միտքը այստեղ համապատասխան չէ ընդանուր մեր իրավանական պատետին, որովհետև Արցախը Հայաստան, 1920-ի Հայաստան մաս կկազմէ եւ այդ ամեն ինչ աստատված է։ Նորեն գսեմ, ինչ տարածքով չես կրնար, եթե երկու ցև կա անկախություն ճանաչելու, կա դե ֆակտո, ասենք թե կրնանք ճանաչել Արցախի իշխանություն, համագարկը, որ գոյություն ունի առանց սահմաններ, սա դե ֆակտո է, եւ կա դե յուրե, որ օրինական ձևով, սահմաններով կամ ովևէ մեծ չափով սահմաններով կճանաչես Արցախի պետությունը։ Այսօր որ պետությունները պիտի ճանաչեն Արցախը, ընդհանրապես մագի գրանցված պետություններն են։ Այդ պետությունները մեկ մասը ընդունեցին Ադրբեջանի հետ տարբեր որոշումները, 4 հատ որոշումները, որտեղ Քելբաջաղը մաս չի կազմում Արցախի, որտեղ Ֆիզուլին, որտեղ Ջեբրայելը, որտեղ մինչև Քուբատլուն մաս չեն կազմում Արցախի։ Եվ այստեղ էլ խաղը գա։ Այսինքն Արցախը եւ Լեռնային Ղարաբաղը։ Եվ մենք շատ զգուշ պետք է լինենք, որովհետեւ բոլորս գիտենք, որ Լեռնային Ղարաբաղը այդ Լեռնային մասն է մեր Արցախից։ Եվ Արցախը Արցախն է ամբողջականությամբ։ Բայց այդ խաղն էլ գա։ Ադորանար, ինչ պիտի մնա, միջանցքը, Լաչինի միջանց, դեպի Բերձորի միջանց, դեպի Լեռնային Ղարաբաղը։ Եվ աշվի պիտի առնեք, որ ադրբեջանցիները մեջտեղն էլ գբերեն, իրենց իբր թե 1 միլիոն փախստականները, որ պետք է դեղապոխեն Արցախի եւ ներառյալ Լեռնային Ղարաբաղի մեջ։ Հիմա մենք քանի 100,000 փախստականներ ունեցանք Ադրբեջանի հայության կողմեն, քանի միլիոն փախստականներ ունեցանք Արևմտյան Հայաստանի կողմեն, ասենք թե եթե ընդհանուր հայկական, իրավանական, քաղաքական պատետը շնորհքով չենք ներգրավել, մենք չենք կարողանալ լուծում, իսկապես լուծում ներգրավել հայկական հարցով, ներառյալ Արցախի հարցով։ Դորամը բաժնվել Հայաստան եւ փորձել մաս-մասով իբր թե ամեն 100 տարի մաս-մասով լուծում ներգրավենք Հայաստանի մի բզդիկ մասի-մասին, մի կոտորի մասին, այդ դեսակ քաղաքականությունը, գերծ քաղաքականությունը մեզի բաժնվելու համար, մեր երեխաները սպրվելու համար աշխարհում, եւ ասենք թե մենք չկրնանք դիմանալ, չի կրնանք գոյադևել, չի կրնանք զարգացնել։ Այդոր համար այսօր ժամանակն է ամբողջ հայության ոտքի կայներ,
ընդհանրապես հայության իրավունքները պաշտպանելու։ Անշուշտ միջազգային անդրությունը, որ գտեսնանք հիմա, գտեսնանք, որ լռության մեջ է, կան որ գսեն չեզոքենք, կան որ փամը չեն ասեր, մենք գիտեինք իրականության, մենք մեզի չի խաբենք, մենք գիտեինք, օրինակ Ֆրանսիա, վերցնենք Ֆրանսիա, օկտեմբերի 20-ը վերջացել է Անգորայի պայմանագիրը, օկտեմբերի 20-ը 2020 վերջացել է Անգորայի պայմանագիրը, որ 99 տարվան պայմանագիր մնա։ Քիլիգյո հետ կապված։ Կնշանակե, որ այսօր Քիլիգյո հետ կապված արդեն Ֆրանսա դուրս մնաց այդ պայմանագիրին։ Հիմա գտեսնանք, որ Թուրքիան անմիջապես միջամտել է Ադրբեջանի Արցախի պատերազմի մեջ, որովհետև Թուրքիան խնդիր ունի իր կարգավիճակի հետ աստատելու համար, այսօր Թուրքիան խնդիր ունի իր կարգավիճակ աստատելու համար, ադոր համար ամեն դեղ պատերազմը կտանի Ունաստանի վրա, Սուրիո վրա, Իրաքի վրա, Կիպրոսի վրա, ամեն դեղ, որով Լիբիա վրա, որովհետև եթե ինքը Թուրքիա այդ վիճակունի իր կարգավիճակ հետ կապված, ստիպված է այդպես ներգայլալ ընդհանուր քաղաքական վիճակին մեջ, որպեսի վաղամյուսօր նույնիսկ նստի, ինչպես որ այսօր պիտի նստի Ժնևում Մինսկի գրումպի փող նախագաներու հետ, որպեսի կրնարգե ընդհանուր շրջանի հարցերով, բայց իրականության կրնարգե իր կարգավիճակի հետ։ Մանավանդ, որ Կովկասի հետ կապված իր ընդհանրապես իր հարաբերությունները Ռուսաստանին հետ կվերջանան մարտի 2021-ին։ Մոսկվա պայմանագրին վերջն է։ Ամիջապես կգրնակ հիմա պատկերացնեք Թուրքիոն վիճակը և ադոր համար է, որ հայությունը պետք է դիմանա, հայությունը պետք է անպայման այդպես իրեն, ինքը իրեն կազմակերպե, որպեսի կոնե մինչև կարունը դիմանա։ Ադոր համար մենք այսօր մանավանդ իրավունք չունինք սխալվելու, ամբողջ հայությանը, թուրսի հայություն, ներսի հայությունը պետք է իրենց ուժերը կենտրոնացվեն ատիմադրությունը ներգայացնելու համար և անշուշտ Արցախը փրկելու համար։ Պարոն նախագահ, արդյոք Թուրքիայի ծավալապաշտական հակումները համապատասխանում են իր ռազմական դրությանը։ Նայեցեք, Թուրքիոն օրտակորձել է սուրիո-պախիստականերու վիճակը Եվրոպայի կողմեն միջոցները ստանալու, գումարները ստանալու, բյուջեները ստանալու։ Չի աշված, որ Եվրոմիությունը ամեն տարի 1.5 միլիարդ կփոխանցի Թուրքիոն, որի պրտե իր դեմոկրատական վիճակը զարգանա։ Այդ ամբողջ միջոցները Թուրքիոն պիտի օգտագործի և պիտի օգտագործի պատերազմներուն մեջ։ Ասենք թե անուղագիծով Եվրոմիությունն էլ կմասնակցի այդ գումարներով, մեզի, և ինչպես որ ճիշտ ասավ պարոն Վարչապետը, մեզի ցեղասպանելու համար, որովհետև այս ծրագիրը նոր չէ, ինքը ծրագիրը սկսել է Արևմտյան Հայաստանի տարածքի վրա, Քիլիգյո Արևմտյան Հայաստանի տարածքի վրա, հիմա կշարունակվի այստեղ, Արևելյան Հայաստանի վրա։ Եվ շատ կարևոր գրլար այսօր, որ Հայաստանի անդրաբերությունը կոչվի Արևելյան Հայաստան, որովհետև Արևելյան Հայաստան կոչելով ինքը ամբողջ
այսօրվան վիճակը կփոխվի։ Ինք որովհետև Հայաստանի անդրադառնությունը ինչպես որ գա այսօր համապատասխան չէ ինչպես որ ճանաչվել է 1920-ին։ Այդուր համար այստեղ քայլեր կան ընելու, որպեսի ուժ տանք և կյանքը տանք արևմտյան Հայաստանին։ Լուրջ մտածելու, քննարկելու մտածելու միտքերն են, ինչպես որ 1991-ին Հայաստանի ազգային ժողովը, Հայաստանի անդրադառնության ազգային ժողովը քննարկեցին, որովհետև գուզեին ճիշտ ներկայացնել իրենց որպես Հայաստանի անդրադառնության կամ որպես արևելյան Հայաստանի անդրադառնության։ Այդուհետև համար այստեղ պետք է անդրադառնանք հատկանշելի վրա։ Լուծումներու մեկ դարբերակման է։ Երկրորդ դարբերակը Արցախը նորեն կսեմ, Արցախը Հայաստան պետության 1920-ի մաս կկազմի, ինչու համար կսեմ, որովհետև Սարեմոյի կոնֆերանսի համաժողովի ժամանակ արդեն դերությունները քննարկեցին և որոշումները ներկայացրեցին այդ մասին։ Ասենք թե որ հիմա մենք անդրադառնանք Արցախի կարգավիճակի հետ, մենք քիչը կնշանակի, որ այդ բոլոր իրավունքները, որ մենք ստացել ենք, չենք պաշտպանում։ Մյուս կողմեն գա հիմնական խնդիր։ Սևրի տաշնակցի 92 հոդվածը, որտեղ մենք պետք է աստատենք սահմանը Ադրբեջանին է։ Այդ սահմանը աստատված չէ և Ադրբեջանը լավ գիտի, որ այդ սահմանը աստատված չէ, այդուհետև համար գործակցել է բոլոր իր հնարավորությունները և թուրքի հնարավորությունները մեզի զարնելու համար։ Այսօր մենք չենք գրվում մինակ Ադրբեջանի բանակի դեմ, այսօր կգրվենք Թուրքիո բանակի դեմ, կգրվենք ալ ուրիշ երկի մոտիկ Թուրքիո բարեկամ, Թուրքիայի բարեկամ երկիրներուն հետ, որ անոնք շատ կօժանդակեն Թուրքիան զենքով ամեն ինչով։ Մենք նույնիսկ կասկը, նույնիսկ զինվորական գոշիկները չեն կհնարստանալ արևմուտքի։ Ուզեմ ասեմ ձեզի, որ ամեն ինչ մենք պիտի, մեր վրան պիտի մտածենք, կազմակերպենք, կարգավորենք, որպեսզի կարողանանք թիմանալ։ Արդեն հստակ է և փաստ է, փաստերով, որ պետություններ կան, որ ուղղակի զինվորական տեսանկյունեն գոգնեն Թուրքիա և Ադրբեջանը, և կա պետությունները, որ չեն օգնել Հայաստանը։ Շատ սիմբոլիկ նշանավոր քայլեր գնեն, բողոքները, գոչերը, դատապարտումները, բայց չեն օգնել, ասենք թե ոչ նալ զինվորական իմաստով կխոսիմ, ինչու զինվորական իմաստով կխոսիմ, որովհետև այսօր կգտնվինք իսկապես պատերազմի մեջ և այդ վիճակներուն մեջ, որ շատ ձանր վիճակներին մեջնենք և նորեն գսեմ, եթե մենք այսօր գրնանք հարսածելուց ընենք, միասին շնորհիվ մեր երեխեքները, մեր զավակները, որ այսօր սարերում առաջագիծում կգրվեն և կպաշտպանեն սահմանը։ Պարոն նախագահ, ամփոփելով այսօրվա հարցազրույցը, կարող ենք նշել, որ մինչ աշխարհի տարբեր երկրներ կոչերով հանդես էին գալիս, Արցախում պատերազմական դրությունը ավելի էր թեժանում։ Մինչդեռ Ֆրանսիան որոշակի գործուն քայլեր ձեռնարկեց, այստեղ գործողելով պատգամավորական խումբ։ Ինչ կարող ենք սպասել Ֆրանսիայից և գործողված պատգամավորական խմբից։ Պատգամավորները եկան, տարբեր կուսակցությունները ներկայացուցիչներն են։ Մենք անշուշտ շատ մեծ պատիվով դեսա, որ Հայաստանի Հանրապետությունը ընդունել է իրենց, մի քանի կացին հիվանդանոց, կացին վիրավորներ դեսնելու և շատ իրենց աչքերով դեսան ինչ կկատարվի, մեր երեխեքները ինչու կվիրավորված են, ինչու, որովհետև ռումբերը, որ կուկան,
Աթուրումբերը բայտելով գդորները բայտումի գդորները անոնք են որ գվիրավորեն այդ երեխեքները այդ երեխեքները բրոնիշ իրեր պետք ունին այդ երեխեքները քաշ պետք ունին ասենք թե եթե պատգամավորները եկան դեսան ինչ կկատարվի եւ ինչպես կկատարվի ինչպես պիտի ինչ նպատակներ ունին ինչ պիտի ներկայացնեն Ֆրանսիայի կառավարության որբեսի այդ երեխեքները, այդ զինվորները անոնք այդպես չվիրավորվեն։ Անոնք իրապես կոնկրետ առաջարկություններ պիտի անեն Ֆրանսիայի կառավարության։ Մինչև իմ ագույմը բամը չեն տեսնել։ Նորեն գսեմ, այսօր պատերազմին մեջ են գոչով, բորալով, գորալով, մենք բամը չենք լուծել։ Այդ էմոցիոնալ մասերը թողնենք հաղթյան ժամանակ։ Այսօր պետք է ամեն ինչ կենթրոնացվենք, եթե իսկապես գուզեն փրկել մեր երեխեքները, մեր զինվորները, թող համապատասխան ավրանքները խրգեն մեզի, որպեսզի այդ երեխաները ապահովված լինեն։ Իրական եղբայրությունը կամ բարեկամությունը ադ է, որ գսենք երկու պետությունները բարեկամ են։ Ես ինչ որ ասկացա, պատգամավորները չկացին Ադրբեջան, իմա գույմա։ Կարող է պատահել, որ վաղամիսօր Ֆրանսիայի մի խումբ պատգամավորներ էրտան Բաքու։ Եկան մեր մոտ։ Ինչ հարցում պիտի բերե այդ քայլը, չի երևա իմ ագույմը։ Վերջը, ես գոչ կնեմ մեր հայրենակիցներուն կամ կուսակցությունները, որ ցույցերը կկազմակերպեն Եվրոպայի մեջ կամ ուրիշ դեղերը։ Այդ ցույցերը կազմակերպելու դեղը ավելի շատ օգնեք ավելի շատ օգնեք Հայաստանը, ավելի շատ օգնեք Արցախը, ավելի շատ օգնեք մեր բանակը։ Այդ բոլոր ծախսերը, որ գնեք ցույցերուն համար, օգուտ չեն քաղաքականորեն։ Կտեսնան, որ պետությունները նորեն չեզոք կմնան կամ նույնիսկ մեր դեմը գլան։ Անոնք այդ երիտասարդները, որ ճանապարհները կգդրեն, պետք չէ գդրեք, կազմակերպեք ֆրանսասիներուն, օրինակ եթե ֆրանսայի մասին է խոսքը, այդպես աշխատեք ֆրանսասիներուն հետ, որպեսզի նույնիսկ ֆրանսասիներն էլ օժանդակեն Հայաստանը, օժանդակեն Արցախը, բայց ճանապարհները գդրելով նայեցեք ինչ կկատարվի, եւ նայեցեք ինչպես թուրքերը գօգտվեն այդ վիճակը, որպեսի անոնք ալ ուրիշ խնդիրները ըստիացեն քաղաքներու վրա։ Իմա գոչ կնեմ, որ մենք ոյևէ պրովոկացիոներուն առաջ չերտանք, մենք կենթրոնացվենք այսօրվան պատերազմի վրա։ Ամեն ինչ գնեն, որպեսի մեր հնավորությունները, մեր օգնությունները, մեր ուժերը շղվեն, տապարվեն, բաժնվեն, տետևացնեն։ Պետք չէ մենք այդ տեսակ պրովոկացիոներու մեջ մտնել։ Ես ինչ կսեմ, ձեզի կկրկնեմ, պատրաստվեք ձեզի, ամեն ինչով ձեզի պատրաստվեք։ Մենք պետք է թիմանանք, այդ թիմադրությունը մեկ օրվան, երկու օրվան, մեկ շաբաթ, մեկ ամիս չէ։ Այդ թիմադրությունը ինչքան որ պետք է թիմանանք։ Մենք ուրիշ ճարտ չունենք։ Ես ասի ձեզի, եւ բոլորին ասի, 1894-ից մինչեւ այսօր ցեղասպանություն ծրագիրը կշարունակեն։ Անոնք որ
Անունը փոխեցին, Արևմտյան Հայաստանի անունը դրին Արևելյան Անատոլիա։ Անոնք որ գեղձեցին մեր իրավունքները, անոնք որ չեն ընդունում կամ չեն ճանաչում մեզ որպես բնիկ ազգ, անոնք որ մեր սահմանները կամ մեր ամբողջ իրավանական քաղաքական պատետը կգեղձեն, անոնք որ մինակ ջուր ձեռով կսփաղվեն, առանց իրավես ոյևէ միջազգային կազմակերպություններում դիմաց, կամ ոյևէ դատարանի դիմաց, կամ ոյևէ բերություններում դիմաց չեն պաշտպանում մեր իրավունքները, անոնք գործ չունին մեզ հետ, էրուտ ոմանան մեզ մեջ։ Եվ ավելի լավ է, որ այդ բերությունները, որ չեն ուզում մեզի օգնեն, թող չօգնեն մեզի, բայց չի խապեն մեզի, որովհետև մենք կտեսնանք ինչ կկատարվի, կտեսնանք ինչպես հատուկ բաժիններ կան, բարձրագույններ կան, կազմակերպություններ կան, որ այդպես քրեական վիճակները կստեղծեն, որպեսի հայությունը չկենտրոնացվի և իր ընավորությունները չերթա, որտեղ պետք է էրթա։ Ադորաման, մենք հայրենակիցներ, սիրելի ժողովուրդ, մեր զավակներ, մենք միավորենք մեզի, ուժեղը լան, կենտրոնացվենք մեր մասնակցությունները, որպեսի կարողանանք դիմադրել և անշուշտ աղտել։ Պարոն Աբրահամյան, շնորհակալ ենք բովանդակալից հարցազրույցի համար, հիշեցնեմ, որ մենք զրուցում էինք Արևմտյան Հայաստանի նախագահ Արմենակ Աբրահամյանի հետ։ Կհանդիպենք։